Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ես Օֆելյա Կամավոսյանն եմ, Հանրային ռադիոյի եթերում կրկին երկրորդ շնչառությունն է, առաջին հայկական մեդիա նախագիծը, նախատեսված ավագ սերնդի ներկայացուցիչների համար։ Մենք անդրադառնում ենք 60 եւ ավելի տարեկան անձանց հուզող բոլոր թեմաներին՝ առողջ ապրելակերպ, սննդակարգ, հոբիներ, վաստակած հանգիստ, աշխատանքային իրավունք։ Ներկայացնում ենք նաև այն կազմակերպություններին, որ գործունեություն են ծավալում տարեցների համար, ինչպես նաև հաջողությունների պատմությունների շարքում մենք ներկայացնում ենք այն անհատներին, որոնք չնայած իրենց տարիքին, այնպիսի նախանձելի կենսակերպ ունեն, որ կարող են օրինակ լինել բոլորիս համար։ Այնպես որ նոր թափ եւ երկրորդ շնչառություն վերցրեք, այսօրվա իմ հյուրերը եկել են Վանաձորից, ես հյուրընկալել եմ պարոն Մուրադ Հակոբյանին, որ Արփի հասարակական կազմակերպության շահառու է, եւ կազմակերպության նախագահին՝ տիկին Սոֆիա Մինասյանին։ Բարի օր ձեզ, շնորհակալ եմ, որ ձեր վանաձորյան մաքուր օդը թողել եւ եթերի համար հասել եք Երևան։ Բարի օր ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Սոֆիա, Արփի ՀԿ-ից խոսենք, երբ եք հիմնել, ինչ նպատակ ունեք։ Արփի հասարակական կազմակերպությունը շատ վաղուց է գործունեություն ծավալել, բայց հիմնական կարևոր գործունեությունը պատերազմի ժամանակ ստեղծվեց, երբ որ մենք կամավոր աշխատեցինք, հետո մեզ օգնության հասան Ամքոր բարեգործական հիմնադրամը, մեզ շատ օգնեցին Strive ծրագիրը, մեզ շատ օգնեցին Մարդը կարիքի մեջ կազմակերպությունը, իհարկե կանանց ռեսուրս կենտրոնը ու շատ-շատ կազմակերպություններ, ովքեր որ ուզում էին, որ որևէ ձևով օգտակար լինեն։ Օգնեցին ձեզ, որպեսզի ձեռք մեկնեք Արցախից բռնի տեղահանված մեր օգնեցին մեզ, որպեսզի ձեռք մեկնենք։ Մենք մինչև հիմա էլ աշխատում ենք Արցախից տեղահանված, բռնի տեղահանված մարդկանց հետ, կանանց, երեխաների, ընտանիքներին։ Մենք աշխատում ենք նաև 44 օրյա պատերազմին մասնակցած տղաների հետ, մենք աշխատում ենք նաև գերության մեջ գտնված հետ վերադարձած տղաների հետ, տարբեր կազմակերպությունների հետ ենք համագործակցում, նաև միջազգային Կարմիր խաչի հետ։ Մենք աշխատում ենք նաև զոհվածների ընտանիքների կանանց, երեխաների, ծնողների հետ։ Հիմնականում մենք հոգեբանական աջակցություն ենք տրամադրում, բայց դրան զուգահեռ տարբեր կազմակերպություններ մեզ օգնել են, որպեսզի մենք հզորացման ծրագրեր իրականացնենք։ Օրինակ, հիմա այս տարի մեզ Ազնավուր հիմնադրամը տրամադրել է դրամաշնորհ 20 զոհվածների ընտանիքներին ու հատկապես կանանց հզորացնելու համար, լրացուցիչ եկամուտներ ունենալու համար, որպեսզի կարողանան հայրերի տեղն էլ իրենք օգնեն, աշխատեն, ապահովեն ընտանիքներին, երեխաներին։ Պարոն Հակոբյան, ձեր մասին պատմեք, մարդիկ, որ մեզ լսում են ու ձեզ չեն ճանաչում, ինչպես կուզեք ներկայանալ, ինչպես ճանաչեն ձեզ։ Ես կարող եմ համառոտորեն ներկայացնել, ծնվել եմ Ղարաբաղում, Դահրավ գյուղում, շատ չքավոր ընտանիքում։ Ես հորս չեմ հիշում, ընդամենը մի տարեկան դեռ չլրացած հայրենական պատերազմը սկսվում է, հորս եւ հոր եղբայրս պատերազմ են գնում եւ երկուսով էլ հետ չեն դառնում։ Մայրս ընդամենը 28 տարեկան, ես մի հոր մի ծնողներիս առաջի եւ վերջին երեխան եմ ես։ Ու տատս ընդամենը 70 տարեկան էր, պապս արդեն 80 անց էր։ Ու այդ ծերերի հետ մորս ուսերին եք մնում, մորս աշխատանքին եք մնում, պատերազմական տարի, սով, հիվանդություն, պակասություն ամեն ինչի, կարճ ասած, կարողանում ենք գոյատևել եւ կամաց-կամաց ես մեծանում եմ, դպրոց եմ հաճախում, շատ անպատրաստ վիճակում, կեղտոտ շորերով, կարկատած շորերով, տանը ինձ ոչ մի գրենական պտուկ չկար, որ ես ինձ հետ վերցնեմ, ուղղակի մի կերպ ես դպրոց եմ հասնում։ Ես շնորհակալություն եմ հայտնում մեր դպրոցի ուսուցչական կոլեկտիվին, աջակցալ ինձ տետր են տվել, թանակ են տվել, թանակաման ծայր են տվել, գրիչ են տվել, այն ժամանակներում էլ ինչ եղել է, ինձ օգնել են։ Նույնիսկ սևագրության համար ինձ հին տետրը, այն առաջվա բարձրագույն ավարտածների տետրը ճղալ են իրեսը ու իրանք իրալ են, բայց այն մնացած սայա տեղը իրան ես սկսալ եմ աշխատել, էլի, տանը չի եղել։ Նոր ես Պարոն Հակոբյան, դուք պատմում եք, ես մտածում եմ, ինչ հուզմունքով եք հիշում այդ չունեցածը ու ինչեր ունեն հիմա երեխաները։ Ես հիմա իմ թոռներս, որ իմ երեխաներս դպրոց են գնում, ուղղակի ես արցունքներս գալիս, ասում, ինչու ինչ չի եղել, ինչու ես ամեն ինչի պակասություն եմ զգացել։ Ես նույնիսկ ինձ գիրք չի եղել, 6-րդ դասարանում արդեն ես մոշ եմ հավաքել, ծախել, 7-րդ դասարանի գրքերը առալ, այնքան եմ ուրախացել, Աստված, ես գիրք ունեմ։ Դպրոցում ես դասամիջոց են, ես չեմ խաղացել, խնդրել եմ երեխաներից, իմ ընկերներից, այնտեղ եմ ես մի անգամ աշկացել հաջորդ դասը պատրաստվել, իմիջիայլոց ուսուցիչի պատմածից ես 4-5 գնահատական եմ ստացել, եթե ուշադիր լսել եմ, ինձ գերազանց գնահատականներով 7-րդ դասարան ավարտել եմ, եւ ուզի, չուզի, որ պիտի աշխատեմ։ Մայրս արդեն անաշխատունակ չի կարում, ես անհատական գյուղի այծապահ եմ դարձել մի տարի։ Հենց այծապահ։ Հենց այծապահ հասարակական, էլի օգնական եմ, էլի ուրիշ եղել է, ես այդ մարդին օգնական եմ եղել, ես եմ դիմել կոլվարչությանը, որ ինձ աշխատանք տվեք, որովհետև սովից պիտի մահանամ։ Ես հա մի տարի զբաղվել եմ, արդեն աշխորեն են տվել, այդ աշխորեն մեզ ցորեն մորեն տվել են, ոչ գոյատևել ենք, մի կերպ գոյատևել ենք։ Ինչ մասնագիտություն ընտրեցիք։ Մասնագիտությունը բազմաթիվ են, ինձ դժվարությունը ինձ պարտադրալ է ես, որ տարբեր մասնագիտություններ սովորեմ։ Հետագայում ես կարողացալ եմ երաժշտական դպրոց ավարտել, երաժշտության հետ շատ մոտ եմ լինել, ու միջնակարգ դպրոց ավարտել Ստեփանակերտում, համա երկրորդ դպրոցն է։ Մասնագիտությունը շինարարությամբ եմ զբաղվել։ Տարբեր մասնագիտությամբ, նույնիսկ գծագրն եմ գծել տանը, թե ոնց գծեն, ոնց բազմապատկեն, ոնց անեն, ինչ անեն։ Ես պատեր ստեղծում նա, փայտի մշակում նա, թիթեղ խփում, ամեն աշխատանքով ես զբաղվել եմ։ Ես 15 տարեկանում արդեն փող էի վաստակում, արդեն գյուղի վարպետն էի, ամեն աշխատանքով զբաղվում էի։ Դա ինձ դժվարությունն է ինձ ներ տվել, որ ես այդ արհեստները սովորեմ տունը պահելու համար։ Կարճ ասած, ես կարողացալ եմ ոտքի կանգնել իմ մենակ իմ աջակցությամբ, նույնիսկ ինձ մոտի բարեկամները չրալ, հոր եղբայր, մոր եղբայր, քույր, եղբայր չունեի, ես մեն ու մենակ էի։ Ես ծրագրավորել էի, որ եթե ես չմահանամ, մնամ մինչև վերջ, ես չեմ թողնի, որ ինձ երեխա ունենամ, այս երեխան իմ կյանքով ապրի։ Դա իմ գլխումս մնացալ է եւ միշտ այդ ծրագիրը ես էն եմ լալ հիշել, էն եմ իմ մտքումս պահել եմ եղա։ Ուզել եք, որ ձեր երեխան, ձեր թոռը, ձեր սերունդները ավելի լավ ապրեն։ Եվ ես իմ ծրագրերից կարողացալ եմ հասնել։ Ես ամուսնացալ եմ իմ դասարանցի ընկերուհիս հետ, իրեն հերումերը իմ ուսուցիչներս են եղալ։ Եվ էլ թեկուզ ես անտիրական երեխա եմ եղալ, բայց տես ինչավ է ինձ վստահալ են, ես այդ դուռը բացալ եմ, այդ ոչնում եմ, իմ շատ խելոք կին, շատ գեղեցիկ, շատ լավ ընտանիքից եկած, դե տես իմ ընտանիքս համեմատենք եւ այդ ընտանիքը։ Նույնիսկ ես ամոթով էի իրանց ընտանիքը մտնում, դե կահավորած տուն, իսկական իսկ մեզ տուն էլ չունենք, հողածածկ մի ծածկած, ես եմ Պոտենցիալը տեսել են։ Հա, եւ ընտանիք եմ կազմել գյուղումը, ես եմ, որ ընտանիքից նման ընտանիք չկա, լավ երեխաներ եմ ունեցալ, լավ տուն եմ կառուցել, գյուղումը իմ տան նման տուն չկա էլի, իմ ձեռով 90%-ը իմ ձեռով տունը սարքալ եմ, երեք երեխաներին էլ բարձրագույն կուրսություն եմ տվել, բոլորն էլ աշխատանքի են գնացել, ամեն ինչը նորմալ, գյուղում արդեն ես կարողանում եի քայլել, դասավանդել եմ դպրոցում մի քանի տարի, ես տարբեր աշխատանքներ մշակույթում երկար տարի աշխատալ, գյուղում ինչքան պատասխանատու աշխատանք եղել, ասալ են Հակոբյանը կարողանա այդ ճյուղը առաջ խաղացում անելի, այդտեղ աշխատի։ Նույնիսկ մինչև կոլվարչության նախագահի պաշտոն ամեն ինչ վստահալ են։ Գյուղում մեծ անուն եմ ունեցել, պատիվ եմ ունեցել արդեն, ինձ ամենտեղ հարգում են, ամենտեղ կանչում էին, ես էլ ամեն ինչ անում էի, ամեն ինչ կատարելու համար։ Քանի տարեկան եք, տարիքի մասին հարցը չշրջանցենք։ 85 տարեկան եմ։ Դժվար ասեցիք, մի բան թաքցրիք, թե ավելացրիք։ Չէ, ուզում եմ ասեմ, մի քիչ տարիքը իբր թե մի քիչ շատ է, բայց ինձ համար դա հələ քիչ է։ Ես ինձ չեմ զգում, ինձ վրա ես այդ տարիքը չեմ ուզում ընդունել։ Ես այսօր ես 60-70 տարիքի մարդ եմ ինձ զգում, առողջ եմ, կյանքումս ես հիվանդանոցում պառկած չկամ, ես ոչ մի կոճակ էլ խմած չկամ, ոչ մի հիվանդություն էլ չունեմ, օրվա մեջ զբաղվում եմ, սպորտով եմ զբաղվում, քայլում եմ, մեր Ղարաբաղում ես միշտ լողի էի գնում, ամեն ինչ մարզասրահ էի գնում, այնտեղ զբաղվում էի։ Հիմա էլ իմ հիգիենական բոլոր պարագաներս պաշտպանում եմ, ամեն ինչ իրան։ Կպատմեք, գաղտնիքները դեռ կասեք։ Ուզում եմ կենտրոնանաք մասնավորապես տարեցների համար իրականացվող ծրագրերին, ԱՐＰԻ հասարակական կազմակերպության։ Ասեմ, որ դա այս բոլոր ծրագրերից երևի թե ամենակարևորներից մեկն էր, որովհետև տարեցները փորձում էին հավաքվեն, Արցախ պուրակ ունենք Վանաձորում, բայց լինում էր անձրև, ցուրտ, եւ մենք դիմեցինք Ամքոր բարեգործական հիմնադրամին եւ Friends of Armenia-ին, իրենք շատ օգնեցին այս պարագայում, ասեցի, որ ստեղծել են տարածքը, կահավորել են գույքով եւ խաղերով, ամեն օր հավաքվում են իրենք, զրուցում են, այնտեղ շատ հետաքրքիր միջոցառումներ են անցկացնում, նաև իրենք կարող են հակառակ հարցազրույցներ վարել, վիճել, հետո խոսել, հետո հանգստանալ, եւ մենք ունենք հոգեբան, որ իրենց հետ ժամանակ առ ժամանակ այդ աշխատանքները իրականացնում է։ Շատ ավելի համառոտ ես նկարագրեցի, բայց հիմա մենք մի հատ շատ կարևոր էլի ծրագիր ենք իրականացնում, Ամքոնը հիմնադրամը եւ Friends of Armenia-ն, Հայաստանի բարեկամներ հիմնադրամները մեզ օգնում են այն առումով, որ մենք 40 տարեցների հետ ենք աշխատում եւ ծառայություն ենք մատուցում որպես հոգեբանական աջակցություն եւ էքսկուրսիաներ ենք իրենց տանում, սենյակներ ենք վարձակալել, որպեսզի իրենք գալիս են, նույնիսկ շաբաթ կիրակի չկա, մենք որոշել ենք շաբաթ կիրակի հանգստանանք, բայց գալիս են իրենց պարտաճանաչ, իրենց հերթափոխով առավոտյան գալիս են, ժամը 2-ին գնում են, նարդի են խաղում, շաշկի են խաղում, տարբեր խաղերի են մասնակցում եւ մենք շատ էքսկուրսիաներ ենք նաև կազմակերպում, որտեղ արցախցիները ասում են, որ Լոռին շատ նման է Արցախին եւ իրենք շատ-շատ բնությունը, կլիման, բնությունը, կլիման, մարդիկ էլ են դուր գալիս իրենց շատ։ Արցախում դուք ի՞նչն եք թողել, ամենաշատ ի՞նչն եք կարոտում, ձեր ձեռքերով սարքած տունը, հիշողությունները։ Երեք երեխա եմ ունեցել, ասացի, որ երեքն էլ բարձրային կուրսած, ամուսնացած են, ունեմ թոռներ, ծոռներ, բազմաթիվ, ամեն ցանկանանք բոլորին էլ ունենան, կյան իմ հասակս սնին ու այդ չանք թոռներ, ծոռներ ունենան։ Ու ես տղաս Երևանում սովորել ես, ես արդեն ուչաստոկ էի վերցրել, Ստեփանակերտում տուն եմ կառուցել։ Ամուսնացրել եմ ու տարել նոր տոնը, երկու տղաների համար Ստեփանակերտում տուն եմ կառուցել իմ ձեռքերով, կահավորել, աշխատանքի դրել, ես իմ տղաներս լավ տեղ աշխատում էին, տղաս 90-ական թվականներին Բորյան պալկովնիկ է հիմա, գնդապետ է, բազմաթիվ պատասխանատու աշխատանքներ է տարալ, իսկ մեծ տղաս 92 թվականին են լայնածավալ հարձակման ժամանակ հրամանատար էր։ Այսկերանի մի կողմում Վիտալիկն էր, Վիտալի Բալասայանն էր կպահում, Իգետի մի կողմն էլ Բենիկ Հակոբյանն էր պահում, հրամանատար ինքն էր։ Ոչ անհավասար մարտում զոհում է 92 թվականի հուլիսի 14-ին։ Ոնց ուժ գտաք ապրելու։ Հիմա էլ որ պատմում եք, ձեր ձայնը դողում է, ոնց ուժ գտաք։ Դե գիտես, այնպեսի ծանր պայմաններ ա ինձ համար ստեղծվել ու կարծես ես կոտրվել եմ էլի այդ պայմաններում։ Բենոն Բենիկս երեք տղա, երեք զինվոր ա թողալ ինձ համար։ Էլ ոնց ուժ չգտնեիք։ Հա, երեք զինվոր ա թողալ։ Առուստամը 8 տարեկան էր, Հայկը 4 տարեկան, Հակոբը դեռ մի տարեկանը չլրացած։ Միշտ Հակոբից ասում, Հակոբ ջան, Ես եւ դու մի բախտի ենք արժանացել, ես էլ չեմ հորս տեսել, դու էլ չես տեսել, Հակոբն էլ մի տարեկան էր, որ հոր հայրը զոհվել է էլի։ Համայն դեպս ինչ որ մի ժամանակաշրջան կարծես կոտրվել էի, արդեն չէի կարողանում, արդեն ցավը շատ էր ծանր, շատ ծանր էր, բայց ճեղքեցի ամեն ինչ, կինս չկարողացավ տանել, երես չի համաձայնում, որ Բենիկը չկա էլի, 31 տարեկան տղան չկա, ու չի բազմաթիվ հիվանդությունների տիրացավ, այնքան են իրար սիրա, այնքան են իրար մոտ այդ մայր ու տղա, ես բան չեմ անում, բայց իրանք չերեշու շատ էին մոտիկ։ Ու այդ հիվանդությունների պատճառով 6 թվականին զոհվեց, 2006 թվականին զոհվեց։ Դաժե 10 տարվա մեջ չկարողացա մի անգամ տղայի գերեզմանը գնա, ինձ համար շատ ծանր էր, բայց ես ամեն ինչ հաղթահարեցի։ Այդքանից հետո շարժում, էս մեկ է, մեկ, այդ երեխաները մեծանում են, մեծացան, ամեն ինչ կարծես հարթվում էր, կարծես հունի մեջ եք ընկել, արդեն աշխատում ենք, տղաները մեծացալ են, արդեն ամեն ինչ կա, շրջապատված ենք, կարծես ամեն ինչ լավ է։ Ձեզ շատ են սիրում, այս երեք թոռը հատկապես ձեզ շատ են սիրում։ Ընկերներ եք, թե։ Երեք թոռ չէ, Բորյային էլ ունե, 4 երեխա ունե, երեք աղջիկ, մի տղա ունե, բոլորն էլ լավ տեղ ամուսնացած, լավ ամուսիններ ունեն, լավ ընտանիք ունեն, Ստեփանակերտում ամեն ինչ ունեցել են, փառք Աստծո, տղան բռնի տեղահանվալը, ասեմ, փոքր տղան ամերիկական համալսարանի երկրորդ կուրսում է, 19 տարեկան արդեն, փոքր, ամենափոքր թոռս է։ Հակոբը։ Չէ, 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 Գոռ, Գոռը ստեղ է, Գոռը Երևանում է, ստեղ է, ստեղ Բորյայի տղան է, այդ, հա։ Ու ամեն ինչ կարծես լավ է, բայց դե վերջում ես շարժում եմ, մարժում ենք, ամեն ինչ չգիտեմ ով է մեղավոր, ինչ է մեղավոր, նոր ամեն ինչ թողեցինք, նույնիսկ շրջափակման ժամանակ ես չէի կարող, չէի պատկերացնում ինչ պիտի անենք, ինչ պիտի անենք։ Դժվար դուրս եկաք։ Համայն դեպս եղավ այն ինչ կա։ Եղավ այն ինչ կա, այդ տներներ թողեց, 8 ընտանիք եմ թողալ, 8 ընտանիք եմ ձեռքով սարքած տներ Երևանում կահավորած, ամեն ինչ թողած, մենակ իմ ձեռքով սարքած տներ, ափսոսում եմ, այնքան եմ ափսոսում, ասում ես, կարծես թա ես որոշել էի, որ էլ տուն չսարքեմ, արդեն ամեն ինչ կա, թոռներիս համար էլ, տղոց չկորանց համար, ամեն ինչ կատարած էի, բայց նորից արդեն զարյատկա երկալած, նորից արդեն ամեն ինչ կազմակերպած, նորից ստեղ ամեն ինչ կա։ Շնորհակալ եմ ես մեր Հայաստանի ժողովրդից, մեր Վանաձորի ժողովրդից, համայն դեպս կարծես թե մեր հարազատները, մեր բարեկամները Ձեզ լավ ընդունեցին։ Դա լավ ընդունեցին ամեն ձևի։ Ես արցունքներս գալիս են, թե ոնց եմ ես ընդունել, բայց մունք բոլորին մունք ենք Ստեփանակերտում ընդունել, մունքը են հետ մնացողին հաս տուալ, օգնալ ամեն ինչա, բայց եկալ է ժամանակաշրջան, որ մեզ պիտի օգնեն, բայց օգնում է։ Ու կարծես թե այդ օգնությունը շատ դժվար է ընդունում, կարծես սրտիդ մոտ չի տա էլի, որովհետև մունք դրան մունք քարից հաց քամող մարդիկ ենք, չէ, մունք չպետք է կոտրվենք, մունք պիտի կաղնենք, բայց կաղնալ ենք համապատասխան մեր լավ ժողովրդին, մեր լավ կազմակերպություններին, մեր Տիկին Սոֆիան ինձ որպես քույր, որպես աղջիկ, որպես ծնող, որպես ամեն ինչ եմ ես զգում, որովհետև առանց խոսելու կարողանում ենք իրար հասկանանք, առանց զրուցելու, ասենք որ նայում ենք, իրար կարողանում ենք հասկանանք։ Սա դժվար երևույթ է, սա հոգեբանական առումով չես կարող հասկանալ, դա դրան բառեր չկա, ես կբացատրեմ։ Եվ Սոֆիայի նման շատերը կան Վանաձորում, Վանաձորը կարծես թե իմ հայրենի Ղարաբաղն է, իր բնության, իր ժողովրդով, իր նիստուկացով, իր չգիտես, կարծես ասում եմ կարոտ ես խաղում, էլի կարոտ, ասում եմ, անտառներին վեր նայում եմ, ասում իմ անտառը սա, ես էլ ստեղ եմ, այնտեղ եմ եղել, կապուտը սրտանց ամեն ինչ է, ամեն ինչը լավ է, ամեն ինչը լավ կլինի հետագայում երևի, մի քանի տարիից հետո ավելի լավ կլինի, Լավատես եք։ Ամեն ինչը կկարգավորվի, դե ինչ որ Ղարաբաղի նմանն է, բայց համայն դեպս ոտքի կանգնած եք, ամեն ինչը լավ է։ Վանաձորում տուն սարքելու եք։ Վանաձոնում արդեն տուն խի պիտի սարքեն, պետությունն է սարքել, շնորհակալ եմ, ով օգնալ է, այդ ցիտատեն տվալ է երկու տղայի համար, արդեն տները ինձ հետ միասին տներ են քարալ, ենք տուն ունենք, մեկը տեղափոխվել է, մեկն էլ կտեղափոխվի, Հայկս էլ կառավարությունում նա ինքն էլ իրան հոգս կքաշել, ես Հայկի հետ էլ չեմ մտածում, որովհետև Հայկը թող ինձ համար մտածի, ոչ թե ես իրան համար մտածեմ։ Ձեր թոռն է, չէ՞։ Այո։ Հա, Դե էլ ուր մտածեք թոռան համար 86 տարեկանում։ Հա, դե ես Հայկի համար չեմ մտածում, որովհետև ինքը արդեն ասպարեզ ընկած է, ինքը արդեն պրակտիկա ունի, 44 օրյա պատերազմը տղերքս միասին մասնակցալ են, իմ մեծ թոռս Ռուստամը Երևան Վազգեն Սարգսյան անվան ռազմական ինստիտուտն է պրծած, հիմա մայորի կոչումով ինը աշխատանքը ընդունված աշխատում է, բանակում աշխատում է, անուն ունի, պատասխանատու ամեն ինչին։ Մուրադ պապ, դուք ասացիք, որ պոտենցիալով տղա էիք, ձեր կնոջ ընտանիքը ձեզ ընդունեց, բայց ձեր կնոջ սիրտը ոնց գերեցիք։ Դե կնոջ ես որ ասեմ, ծիծաղելու ես, էլի ծիծաղալ դառնալու։ Ետ առավոտն երբ դպրոց եք գնում, փոքր ժամանակներ էլի երկրորդ, երրորդ դասարանը, ու վառարանը, փայտի վառարանն էր դրած, այդ հավաքարարներն այդ վառարանը տաքացնում են, մենք այդ ձմեռը գնում ենք, այդ շրջապատում ով շուտ գալիս է, գալիս է կաղլում, էլի այդ տաքացնարան կաղնում է։ Ու դե այն ժամանակները շատ չկար էլի, ուտելու մտելու բան չկա, բայց ով որ մի քիչ լավ է ապրում, իրանց տանը հաց կար։ Հացը բերում էին դնում փեչի վրան, տաքացնում մինչև զանգը տալը։ Ու երեխաները քլի ամենը կտրում։ Դե ինչ չունեի, ես տանը չունեի հաց, դպրոցում չունեի։ Այդ դրանք միշտ ինձ բան են անում, հաց էին կտրում, ինձ փայ էին տալիս այնտեղ, լսում ես, այդ աղջիկ կարծես թա միշտ իրանք դե հարուստ չեն լի տանը հաց կար, այդ այն ժամանակ հարուստ բառը անհարմար ալի վրա։ Հարուստը հաց ուներ։ Ալի որ հաց պանիր կա, նշանակում է հարուստ են, էլի։ Ու այդ դասարանից, էլ առաջի դասարանից միշտ ինձ իրան փայից փայ էր ներկայացնում ինձ համար, ուտում էիք, ու դի կարծես դի ինքն էլ գերազանցիկ էր սովորում, տղորանց մաչն էլ գերազանցիկը ես էի։ Ու այդ գերազանցիկներն հաճախ այդ հետամնաց աշակերտների հետ պարապում էիք, պատահում է, որ երկուսով եք մնամ, ինքը աղջկորանց հետ է պարապում, ես տղորանց հետ էի պարապում, տենց կարծես թա տենց էլ իրացալ է, վերջացալ է, ու վերջում ամեն ինչ լավ է եղել էլի։ Գիտեք ինչն է կարևոր, որ դուք տարիներ անց, տասնամյակներ անց դեռ երախտիքով եք խոսում ձեր կնոջ մասին, իր ընտանիքի մասին։ Դե բա, հա։ Ու ամուսնանալուց հետո դե մեր ղարաբաղյան մեր ավանդույթները ուրիշ են, էլի, այդ աղջիկը պիտի ծնողներին մամա պապա ասի, էլի, որ եկալ ա մեր տուն, պիտի մամա պապա ասի։ Իմ մորս դե իսկույն մամա ա ասել, դե պապ չկա, պապը չեք տեսել, փառք Աստծո չկա։ Հիմա եկալ ա ժամանակ, ասում ա, դե պա, դու իմ հորս չպիտի աս, ասեմ, քո հայրը դե սա 7 տարի այս դասավանդում ա, քո մամա ինձ դասավանդալ ա, ես ընկեր Գրիգորյանը ասալ, ընկեր Հարյանը ասալ, ես չեմ կարալի, ես պապ բառը իմ շուրթերից չի ենթարկվելի, ես չեմ ասել, որովհետև այդ բառը ես օգտագործած չկամ, թող ինձ կների, ես ընկեր Հարյանն էլ մնալու ա, մինչև կյանքը վերջ էլ միշտ Իվաներոջն հետ նստած զրուցում էինք, խոսում էինք։ Լավ փեսա եղաք, գոհ էին, ձեզանից գոհ գնացին այս աշխարհից, լավ փեսա էիք, ճիշտ ասեք։ Հա, ես ինձ կարգավորալ ա 6 երեխա ունեի, 4 տղա, 2 աղջիկ էր, ինձ կարգավորալ ա այդ ընտանիքի մեծ տղան։ Մինչև որ հոս այդ մարդիկ է թոռնատար, ծոռնատար են, այնտեղ ինչ պրոբլեմ լինում ա, ես պիտի գլխանը վերևի մեծ աղբերը ես եմ, ես իրոք ես մեծ աղբերը, ես այնքան եմ ուրախացել, որ ինձ նորից քույր ա եղել, իրանք ինձ համար աղբեր են եղել, ամեն ինչ ա եղել, գիտես, արդեն ես էլ եմ, արդեն մի քիչ թարմացալ, որ էս ա ինձ էլ Մենակ ունեմ, չեք էս այս ա կյանքում։ Հա։ Ձեր կնոջը շատ եք սիրում, որ չեք փորձել նորից կյանքը դասավորել, համարեիք դավաճանություն, թե Չէ, չէ, մունք այնքան է քլալ կապված, ես չգիտեմ, ես սրբության կմ հարգալ, սրբության ես միշտ ընդունալ ամեն ինչը, որովհետև ինքը ինձ հետ է կին չի եղալ, ինքը ինձ հետ է աղբեր ա եղալ, ինքը ինձ հետ այդ Նասիրկան բռնալա, ես հետ տոնք շինել, տղենք սարքալ, ամեն ինչում ինձ օգնալա, ես էլ իրան եմ օգնալ պրիտոն, ես կնոջ աշխատանք մեր տանը տղամարդու աշխատանք չի եղել, մեր համընդհանուր է եղել, ամեն ինչին էլ օգնալ, ինքը ինձ է օգնալ, ես իրան եմ օգնալ, լավ ընտանիք դեռ ամեն ինչ նորմալ է։ Գիտես, դժվարությունն հիշեցնում ես, արդեն չեմ կարող է պատմեմ։ Դուրսում խաղում էի 20, 30 խո երեխա, այնքան շատ երեխաներ կային, այնքան շատ։ Դասարանում էր 43 աշակերտ են, 43 մի դասարանում։ Իսկ մեր թաղամասը մահագեն շատ։ Ուրեմն խաղում էինք, տարբեր խաղեր են խաղանում, դա կապ չունի։ Ես խղճուկ եմ կաղնում, վայնա այս գնդակին ես լավ չեմ խփում, ինձ հրում են գցում էսպեն, բայց իմ ընկերներիս բոլորին ախպերներ ունեն, քույրիկներ ունեն ու հրան ձեռք դպչելու իրավունք չունեն այդ երեխաները։ Իսկ միշտ հրում էի, գցում էի, ես էլ ծայրամասային էի խաղում, ասում, Մուրադ պապ, հիմա այս ձեր կյանքի, ասենք տրավմա, հիմա դրան տրավմա են ասում, տրավմաներից բխող դուք մարդկանց խորհուրդ եք տալիս, որ շատ երեխաներ ունենան։ Ահա, երեխան ամենամեր հարստությունն ալի, ես ով որ հարցնում է, ասում է, հարստությունը, ինչ ասեմ, ես բոլորից հարուստն եմ ես։ Աշխարհի ամենահարուստ մարդը ես եմ։ Ինձ ես 8 թոռ ունեմ, 13 ծոռ ունեմ։ Ամենահարուստ մարդը ես եմ աշխարհում, էլ ինչ հարստություն պիտի երեխան ինքը հարստություն է, բայց երեխան դաստիարակությունը հարկավոր, ամեն ինչն հարկավոր, ճիշտ ուղի է, պիտի հա դաստիարակես, ամեն ինչ իրան տեղն ընկնի, որպեսզի հետագայում այդ օգուտը քաղես, էլի։ Սոր Հայկին անա ես խոսում, Տիկին Սոֆյան ասում է, «Դե Հայկը լավ տղա է», ասում, լավ նենց լավ տղա ինում չի, լավ տղան ընտանիքի ցակյամ, ընտանիքի դաստիարակությունն է։ Պիտի մտցեն հարգես, պիտի սպասես, չպիտի քո դիմացինիդ քեզանից ցածր հաշվես։ Միշտ հաշվի վրա, որ քո դիմացինիդ քեզանից առավել է։ Հետո կիմացվես, ով է խելոք, ով է խևելի, չի կարելի, մարդին չպիտի բոլոր դեպքում պիտի գնահատես, մտցեն պիտի գնահատես, հարգես, այդ չենք բան։ Մուրադ պապ, բոլոր թոռների ավելորդ չի հարցնելը, չէ, ավելորդ է հարցնելը, որ բոլոր թոռների, ծոռների անունով, գործով, ամեն ինչով տեղյակ եք։ Այո, ամենօրյա, ամենօրյա, Ամենօրյա ռեժիմում բոլորից տեղյակ եք, ծոռով, թոռով։ Այո, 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 ամենօրյա, հա որ երկու օր օրինակ մեկը զայ չի տամ, ես եմ զանգում, ասում անհարմար չուք զգում, ես ինչ է, ես ոնց է, բայց ես շնորհակալ եմ մեր բարեկամությունից էլ, իմ երեխաներից էլ, թոռներից էլ, այնքան են հոգատար, ու ես չեմ կարող ասել, էլ ու դրանց հոգատարությունն է ես որ երիտասարդ եմ զգում, որ ինձ առույգ եմ զգում, նորից եմ ասում, ես գիշերը, ցերեկը ես եմ Վանաձորում, Երևանում, Մոսկվայում, բայց գիշերը ես են եմ Ղարաբաղ, են եմ իմ այգիներում, են եմ ինձ, գիտեմ, որ պատմեմ ասելով, պատմում է, հեկտարներով ինձ այգի ունեմ, ես անտառներում այնքան ծառեր եմ պատվաստալ, ու ես փայտի եմ գնում, ինձ ձիով փայտի եմ գնում, այնտեղ ինստրումենտն է ստանում, 10-15 ծառ եմ պատվաստում, գարունը տեղափոխում եմ, մեծ այգին եմ գցալ, մեծ բասեյնը, իրան մոտ 100 հոգի նստելով մեծ շենք եմ սարքել այնտեղ, մեր հարսանիքն էինք այնտեղ արալ, նշանդրիկն էինք արալ այդ հողամասում, օղու գործարանը դրած, մին 30-ից ավել թթի ծառ արել, թութ հավաքում էինք, ամեն ինչ, չգիտեմ, այնքան լավ էր, բայց այդ քաղցրությունը չէինք զգում։ Կարծես այդ ընդհանուր կյանք է էլի, բայց ակասում դրախտում էինք ապրում, դրախտում, հիմա ենք պատկերացնում, թե ուր ենք ընկել, բայց ոչինչ, կվերականգնենք, ամեն ինչ կդառնա, ամեն ինչ լավ կլինի, կյանքը փոխվում է, ուղղակի ցավալին գիտես որն է, ես շատ եմ ցավում մեր Ղարաբաղի բարբառի համար, այնքան եմ ցավում, որ կկորցնենք մեր քաղցր, մեր ամենահարուստ Չեք կորցնի, հիմա բարբառը որ մի բան երգեք, բարբառը մեր պիտի հիշողությունը համախմբված լինենք, կթարմանա։ համախմբված պիտի միտեղ արցախցիներին գոնե մին տերիտորիա, մին պեն, գոնե մին շենք չտվեցին, մին շենք ասին, այս 20 ընտանիքի հետ այդ շենքում մնան, գոնե իրանց ավանդույթները պաշտպանեն։ Դե հա, մեկը էս յանը, Ցրվեցին։ Ցրվեցին, այդ ամենա սխալ բան ա էլի, ես ափսոսում եմ, ափսոսում, շատ եմ ափսոսում, ես այնքան եմ հարգում մեր բարբառը։ Ինչ փոխեցիք Արցախի տարեցների կյանքում։ Հիշեք, երբ որ եկան, շատերը դժվարությամբ եկան, խղճի խայթով եկան, ուրախանալ չէին ուզում, մեղավորության զգացում ունեին, եւ հիմա արդեն ունեք կուռ թիմ, փոխված մարդիկ։ Իրականում կուռ թիմ ունենք, շատ ճիշտ եք ասում։ Առաջի օրերը, երբ որ գալիս էին, իրենք շատ լարված էին, իրոք լարված էին, իրենք չէին հարմարվում, որ Արցախը թողել են։ Մենք լավ ենք հասկանում իրենց, ոչ միայն որ տուն տեղ են թողել, այլ հող են թողել, իրենց պատմություն են թողել, հիշողություններ են թողել, գերեզմաններ են թողել, շատ հաճախ են իրենք հիշում դրա մասին։ Երբ մեր աշխատանքների շնորհիվ բավականին փոխվեցին մարդիկ, հատկապես երբ որ տանում էինք տարբեր տեղեր, օրինակ տանում ենք պարզ լիճ ենք տարել, որ հիացած են, տարել ենք Նախկինում չէին տեսել։ Նախկինում չէին տեսել ու տեսնեիք, թե ինչպես էին նայում իրենք անտառներին, ինչպես էին հիացած։ Մեկ-մեկ ասում էին՝ մերը, բայց այնտեղ Արցախում ավելի լավն էին անտառները, հետո կողքից ասում են՝ էս անտառներն էլ են շատ լավը։ Իրականում շատ փոխվել են ու մենք նաև հաջողություն ենք համարում նա, որ տարբեր ծրագրերով, երբ որ մենք ունենում ենք ինչ-որ միջոցառումներ, անպայման իրենց ընդգրկում ենք պարտադիր, որովհետև կա իրավունքների մասին, ենթադրենք, հա, միջոցառումներ, նաև ինչ որ օգտակար կլինի։ Ինչ որ իրենց օգտակար կլինի, ինչ հարցեր որ իրենց անհանգստացնում են, մենք դա էլ ենք թերապիա համարում, քանի որ հարցեր կան, որ իրենց շատ են անհանգստացնում, թե բնակավայրի, թե կենցաղի, թե աշխատանքի։ Ես ասեմ, որ առաջի անգամ, երբ որ արցախցիներս 23 թվականին բռնի տեղահանվածների հետ մենք առաջին հոգեբանական օգնությունն էինք, հա, ցուցաբերում, առաջի բանը, որ իրենք ասում են, ասում են՝ մեզ աշխատանք է հարկավոր։ Դա, չգիտեմ, մեզ համար շատ կարևոր, շատ գնահատելի քայլ էր, որ իրենք ուզում էին աշխատել։ Եվ շատերը արդեն մենք էլ ենք օգնել, աշխատել են, շատերին մենք տարբեր ծրագրերում ընդգրկել ենք, որպեսզի իրենք մասնագիտություն ձեռք բերեն, նաև գործիքներ ձեռք բերեն, գումար աշխատեն։ Մենք գտնում ենք, որ մենք շատ հաճույքով աշխատում ենք իրար հետ եւ երևի թե այս տարի էլ 26 թվականին ավելի շուտ կշարունակվի տարեցների ծրագիրը։ Պատասխանատու չեք էլ կարող ընդհատել։ Չգիտեմ ֆինանսավորում ոնց ենք գտնելու, օգտվենք առթից, կոչ անենք կազմակերպություններին, անհատներին, որ ձեռք մեկնեն Վանաձորում Արփի հասարակական կազմակերպությանը, ապահովելու նաև ծրագրերի շարունակականությանը, ապահովելով ծրագրերի շարունակականությունը։ Մեզ շատ օգնում է նաև ինտրակազմակերպության, ինտրահոգեկան առողջության կենտրոնի տնօրենը Խաչիկը Գասպարյան, որ անընդհատ մեզ հետ է լինում եւ ամբողջ այս պատերազմի ընթացքում մինչեւ այժմ, որովհետեւ սա մի այնպիսի աշխատանք է, որ անվերջանալի է, շատ դժվար մենք ուղի ենք անցնում։ Նաև հետաքրքիր խումբ ձևավորվեց, երբ որ այն տարեցներ, ովքեր շատ կարիք ունեին, առանձնացնում էինք, վարժություններ էինք իրականացնում։ Վերջերս շատ հետաքրքիր մի բան տեղի ունեցավ, շատ հաճույքով գալիս են բոլորը։ Նաև վերջերս լսեցի, որ իրենք ընկերներին ասում են, որտեղ եք, ասում են, մենք կլուբում ենք։ Իրանք այդ սենյակի անունը կլուբ են դրել եւ հաճույքով գալիս են։ Մենք ունենք դադիկ, որը մեծ հաճույքով գալիս է, ճիշտ է, տարեց է, դժվարանում է քայլել։ Եկավ, հասավ մեզ մոտ ու ասեց, գիտեք, վաղը չէ, մյուս օր իմ ծննդյան օրն է։ Մենք իրենց հետ տարեկան էր դառնում։ 70 տարեկան էր դառնում։ Մեծ չի 70-ը։ Դե ինքը այդպես անվանեց, ինքը հաճույքով գալիս է միշտ։ Մենք իհարկե սովորություն կա, չէ, որ շուտ չեն նշում ծննդյան օրը, բայց որ ինքը սենց հաճույքով պատմեց, որ լինելու է իր ծննդյան օրը, մենք տորտ վերցրեցինք, շնորհավորեցինք, երգեցինք։ Շատ հետաքրքիր են անցնում մեր հանդիպումները, շատ օգտակար է, որ բոլորս ենք զգում, որ ինչքան մեծ բան է շատ ուշադրություն դարձնել նաև տարեցներին, որովհետև հատկապես կարևոր է, որովհետև երիտասարդները ինչ որ կերպ կազմակերպում են երեխաների համար, ծնողներն են անում եւ լուսանցքից դուրս երբեմն, այո, դուք լավ խոսք ասեցիք, լուսանցքից դուրս երբեմն մնում են, բայց միևնույն է, իրենց դա պետք է որ նույնիսկ գալիս են, որ կան նույն գյուղից են, նույն մարզից են, նույն տարածքից են, տարբեր տարածքից որ կան, հարցնում են, դուք այս մարդուն ճանաչում եք, դա իմ բարեկամն է, ու այսպես ամբողջ օրը իրենք իրար հետ շփվում են, շատ օգտակար հանդիպումներ են եւ դրա համար շատ ուրախ ենք մենք։ Մուրադ պապ, ձեր առողջ ու երկար կյանքի գաղտնիքները հիմա ասեք։ Չթաքցնեք ոչինչ, որովհետև փորձը ցույց է տալիս, որ հարցազրույցից հետո, երբ որ անջատում ենք սարքերը, ասում են, այս բանն էլ եմ անում, այն բանն էլ եմ ուտում, հիմա ամեն գաղտնիք բացեք։ Ես առաջինը, գիտես, մարդու գաղտնիքը, երկարակեցության գաղտնիքը որն է։ Մարդ պիտի հոգեբանորեն պարզ լինի, դրական կերպար ունենաս, բացասական կերպար չպիտի ունես։ Մարդ մարդու հանդիպած ժամանակ պիտի բարոյությամբ հանդիպի, բարի լույսով պիտի հանդիպի, ուրիշի ըրածով չպիտի ափսոսի, չարությամբ չպիտի լցած լինի։ Եթե մարդ բարոյությամբ լցված անում, բարոյությամբ էլ ինքը Աստված յուրան առողջությունն էլ ա տամ, ամեն ինչն էլ ա տալիս։ Գիտես, եթե ես քո համար մտածում եմ, Աստված էլ ինձ համար է։ Ես Աստծո շատ այդքան էլ հավատացյալ չեմ, բայց ամեն առավոտ ես խաչակնքում եմ, որ ես ապրալ եմ, մեծացալ եմ առանց ոչ մի բանի, էլ սունկը, որ աղբանոցում պսնում է, այնպիսի սունկու նման եմ ես մեծացալ։ Կարող է մի քամի ինձ գցեր, բայց Աստված ինձ պահալ է, ինձ պաշտալ է մինչև հիմա։ Ես աղոթում եմ ամեն ինչ համար, թեկուզ տղա եմ կորցրել, բայց այսօր երեք տղա իմ բենիկից հետո երեք տղան կանգնած են իմ շրջապատս, ինձ թևեր, իմ թևերի տակ ինձ կյանք են տամ, ինձ առողջություն են տամ։ Ուրիշի հարստության համար չպիտի աչք թողնես, գողություն չպիտի անես, տարբեր խմիչքներով չպիտի զբաղվես, հիգիենատ մարդ իրան հիգիենան պիտի պաշտպանի։ Երեկոյան ինչ պարտադիր ա, որ դու, ես գիտեմ, ինչքան խարոված ուտես, ինչքան ուտես, հետո քշել չկարաս քնես։ Ու դու մարդ ես էլի, պիտի կարաս, քո յուրաքանչյուր քայլը պիտի քեզ համար բժշկություն ունի, պիտի քեզ համար ամեն ինչ ունի։ Քանիսից հետո հաց չեք ուտում երեկոյան։ Դե ոնց որ պատահում է, բայց չափանիշը քիչ, ավելի քիչ, որպեսզի հանգիստ քնես։ Վեր նստում են, օրինակ, ջայլներն, թոռներս, բարեկամություն նստում են, խմում են, ուտում են, խորովածը, թափածը, ես գիտեմ, որ կամ մի բաժակ, կամ հետո էլ կես բաժակ ես օղի պիտի խմեմ։ Դա տպավորված է, ու ոչ ոք չի կարող ինձ ասել, որ դու երկրորդ բաժակն էլ խմես։ Ես դի վերցնում եմ, որոց երասն հետ խմում եմ, բայց ես խմում չեմ։ Ես Իսկ ծխելը։ Ծխել կյանքում չեմ ծխել ես։ Իմ խոխերքսն էլ չեն ծխալ, իմ բենիկը, բորիկն էլ չեն ծխալ, մոնք ծխախոտ օգտագործել չենք, բայց թոռներս ծխում են։ Պիտի պայքարեք։ Քայլելը, ինչքան եք քայլում։ Քայլելը օրվա մեջ առավոտը ես 2 ժամ տուսնկամ քայլում, նոր կամ զավթրիկանում, ժամի 10 11-ին արդեն տուսկամ 2 ժամ, 3 ժամ նորից քայլում, նորից տունկամ ամեն օր։ Քայլերը հաշվում եք։ Քայլերը հաշվում եք։ Չէ, հաշվում չկա, որ տեսնեմ հոգնում կամ ընդոր։ Անհաշիվ քայլում եք։ Քայլում եմ։ Շատ լավ։ Ես ժամանակը ցուրտ լինի, տաք լինի, ժամանակը բայց չեմ թողում։ Մարզվում եմ, մարզասրահներ կա ստեղ, Վանաձորում չունենք, ամեն ինչից օգտվում ենք։ Երևանը լավ է, այն թաղամասերն կա, ամեն տեսակ կա, էլի Մարզասարքերն եք ասում։ Վանաձորում էլ ունենք, ճիշտն ասած, մարզասարքեր կա, հա, ու ամեն ինչ էլ օգտվում եմ։ Ամեն ձևի մարզանքներ կատարում եմ, ես գիտեմ, որ եթե սոր ձեռքս չի բարձրանում, նշանակում է օգտագործել չես բարձրանում, չի կռանում, մաշկատ չպիտի կռանաս, չպիտի այս ճանապարհին քնելիս սենց քնես, պիտի ուղիղ քնես, քայլը, քայլվածքը պիտի քեզ պիտի նորմալ նորմալ մարդու պես պիտի քայլես, հա, ու ես մենա բաներ կա պիտի պաշտպանես, էլի մարդ կա շաբաթը մի հատ մի անգամ 10 օրից մի անգամ բաղնիք անում։ Ինչու երկու երեք օրից մեկը բաղնիք արալի, հիմա այն չի գյուղը չէ որ ջուրը տաքացնեն, վաննան տնեն, էս տնեն, մտի էլի այն հարմարությունը կա, բայց մարդիկ կա ալարում են։ Հարմարությունը կա, բայց ալարում են։ Իրանց ասում է դե հոգնած ենք, լավ վաղը, ես։ Շատ տպավորիչ էր ձեր ելույթները, երգում էիք, արտասանում էիք, Այդ հմտությունները դպրոցից են, թե Այո, դպրոցից ես մանկուց էլ, որ արդեն 7-րդ, 4-րդ դասարան եմ, ես սկսալ եմ գրադարանի գրքերը ուսումնասիրել, կարդալ, օրինակ, ես դի բանաստեղծ չկա, որ դրա գրքերին կարդաց չլինեմ, էլի, ես օրինակ ոնց կարաս Թումանյան չկարդես, Իսահակյան չկարդես, ոնց կարաս, ես գիտեմ, Չարենց, Սահյան, Սևակ, ասեք։ Բազմաթիվ, բազմաթիվ բազմաթիվ բանաստեղծների գրքերը մեկ, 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 մեկ լրիվ ես հոսող աղբյուրներ են, էլի դրանք, հոսող աղբյուրներ են, պիտի շարժվես։ Ես չեմ կարող, առանց գրքի ես մանկուց։ Տատս խոսում էր, ասում է, դասերը սովորել ես, ասում է, դե էդ ճրագ ա էլի վառած, նավթի ճրագ ա վառած։ Էդ անտերդ, ասում է, նավթը վերջանում ա, արի քնի, արի քնի, տեսել էդ լամպի տակ ես գրականություն էի կարդում, դասերը սովորած, դե Մի բան արտասանեք, էլի։ Բազմած լուսնի նուրբ շողերի հովի թևին թռչելով, փերեներ սարի գլխին հավաքվեցին գիշերով։ Եկեք քույրեր սեկ սարերի չքնաղագեղ ոգիներ, եկեք ջահել սիրահարի սերը ողբանք վաղամեր, յոթն աղբյուրից ջուր է խմբել, յոթը ծաղկից ծաղիկ քաղել, կապել կուրծքը ծաղկեփունջ։ Հրաշալի է, շնորհակալ եմ։ Թումանյանի անուշ առաջաբանը։ Այնքան, այնքան քաղցր, այնքան հարուստ ա մեր բարբառը, այնքան հարուստ ա, երևի ուրիշ ազգերում այդ չանք բարբառ չկա էլի։ Այդ չանք բարբառ։ Բարբառով մի բան կերգեք։ Գուրգեն Գաբրելյանն լսած կաք երևի, իմ ամենասիրելի ուսուցիչն ա եղալ, մեր համագյուղացի ա եղալ, գիտես, նրա յուրաքանչյուր ղեկավարած սեղան, նրա յուրաքանչյուր բառ, նրա յուրաքանչյուր հոսող աղբյուր ա եղալ։ Ու ոնց որ Թումանյանը ամբողջ Հայաստանի համար, Գուրգեն Գաբրելյանն էլ Ղարաբաղի համար ա եղել։ Ղարաբաղի բարբառով նա գրական մի բառ էլ չի օգտագործել։ Ծտիկ է, անը մտել, անը կլիշկան ասում ա, դե ծտիկ, ծտիկների մասին շատ ալի է գրում։ Ես իրա գրածից է ծտիկների մասին մի բանաստեղծություն ասիմ։ Ասեք։ Ձմռան մի ցուրտ առավոտ ծիտը թռավ ծտի մոտ։ Ասաց. «Բարև, այ ծտիկ, դուն իմ սիրուն խատուտիկ, ոչ ուտում ես, ոչ երգում, ի՞նչ ես անվերջ երազում»։ Ասաց. «Գարուն եմ ուզում, հոսող առուն եմ ուզում, ես ուզում եմ ծիլ ու խոտ, գարնան արև շաղ ու շատ։ Առանց գարնան արևի, առանց կանաչ տերևի, էլ ոնց սիրտը ծտիկի ուրախանա ու երգի։ Արի, արի, ով գարուն, գալդ բարի, զով գարուն, ծտիկներիս բարեկամ, ծիլ ու ծաղկի ծով գարուն»։ Հիասքանչ։ Մի հատ երգեք, էլի, լավ էլի։ Եթե չեք ուզում, ուրիշ բան, բայց եթե կուզեք երգեք, լավ, էլի, թող մնա։ Դե, արդեն ես ձեզ քիչ եմ ծանոթ, բայց Սոֆիայի հետ արդեն ահագին, ահագին աշխատանք ունենք արած։ Ինձ համար նեղություն բան, դե ես բաներ չկա էլի։ Դի ես վեճ հոգնում եմ, վեճ ալարում եմ։ Գիտես, իմ էներգիաս հələ որ Դե կա։ երգեք, որ հա ոչ ամաչում եք, ոչ ալարում եք, ոչ հոգնում եք։ Մի օրով էլ չերգեք Հա դե մնա։ կերգեմ, ինչ ա երգել, ինչ ա ոչ երգեմ։ Գնացեք։ Նույնիսկ ծխախոտ չեմ ծխում, երգել ինչ ա։ Իհարկե։ Դե ես Գուրգեն Գաբրելյանից աղա արկանք մաղ է, արկանք երգ կներկայացնեմ։ Շատ լավն է։ Գիտես, դա բոլորը հուզմունք ա, ընդհանուր ամեն ինչը։ Ճեղսներ են ջուրու պակաս, գցրներ են ջուրու պակաս, էն հիվանան վերմինորել, փյուրներ ես գյուլու պակաս, էն հիվանան վերմինորել, փյուրներ ես գյուլու պակաս։ Աղե արկանք, մաղե արկանք, քզանում կա էլա հարգանք, աղե արկանք, մաղե արկանք, քզանում կա էլա հարգանք։ Պուշկեն տակ է վերջի փուշին, եկու տարավ դերուց նուշին, պուշկեն տակ է վերջի փուշին, եկու տարավ դերուց նուշին, էն մին հափուր կորեկնել, բալած տվավ ստեն ղուշին, էն մին հափուր կորեկնել, բալ Աստուած ստեղուշին, աղե արկանք, մաղե արկանք, քզանում կա էլ արգանք, աղե արկանք, մաղե արկանք, քզանում կա էլ արգանք։ Իստի հելբեթ մուկենալ չենք, աշխարհքումս դոնգի սեմը, իստի հելբեթ մուկենալ չենք, աշխարհքումս դոնգի սեմը, հելբեթ մին օր մզտեել, մին տեղալուս կուլուսանա, հելբեթ մին օր մզտեել, մին տեղալուս կուլուսանա, աղե արկանք, մաղե արկանք, քզանում կա էլ հարգանք, աղե արկանք, մաղե արկանք, քզանում կա էլ հարգանք։ Կուրկուտան ինչ վճաշան ինչ, ալերան ինչ վրհացան ինչ, կուրկուտան ինչ վճաշան ինչ, ալերան ինչ վրհացան ինչ, էսքան զուլում դարդի մաշին, ուրուր սկանանք ախվիշան ինչ, էսքան զուլում դարդի մաշին, ուրուր սկանանք ախվիշան ինչ, աղե արկանք, մաղե արկանք, քզանում կա էլ հարգանք, աղե արկանք, մաղե արկանք, քզանում կա էլ հարգանք։ Բրավո, բրավո, ապրեք, ապրեք, շատ լավ է, Գիտեք, չէ, իր երգերից հետո մենք հաճախ բառերը չհիշելով, այս երաժշտությունը անդադ մենք աշխատելուց, ինչ որ մի գործ անելուց երգում Մեր եթերում այս երգը էլի հնչել էր, սա էլ կգումարվի։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Գիտես, ավդիտորիա լայնը, որ այդ խորը լոխ միասին ինձ երգում են։ Մերոնք ծանոթ չեն, ոչ թե ծանոթ չեն, այլ երաժշտասեր Մուրադ պապ, ես քեզ աշխատանք եմ գտնելու, այդ կասեմ։ Այս հաղորդումը փակեմ, ասել եմ ինչ ենք անելու։ Շնորհակալ եմ, որ եկաք, որ այսքան լավ եթեր ստացվեց։ Կտեսնվենք ուժ կորով բոլորի, շնորհակալություն։ Ապրեք։ Ձեզ է շատ շնորհակալ։ Հետագայում կհանդիպինք ավելի լավ ծրագրերով, ավելի թարմ ուժերով կներկայանանք։ Ապրեք։ Ակտիվ եղեք, լսեք մեզ Հանրային ռադիոյի armradio.am կայքում, ինչպես նաև YouTube-ի ալիքում դիտեք հաղորդումը։ Բաժանորդագրվեք երկրորդ շնչառության YouTube-ի ալիքին, գտեք մեզ TikTok-ում, Facebook-ում, Instagram-ում, գրեք ձեզ հուզող հարցերի մասին։ Մենք դրանց անպայման կանդրադառնանք հաջորդիվ։ Առողջ ու երկար կյանք եմ մաղթում։